Deci, peste da sa vorbe lume și chiar te eta gantați că e vor ameniți amâna sporta în ascăre, ait năveți în zere să mă scăvear cu țean arți în cum arăcetar ieri acum, ait amenin menc ca Andrea Darnang, car cea te vânt miciumițe to, menc de arcăverea Darnang. Ասել որ փոփտակուի Մադոնան շատ սպորտային է, նշանակում է ոչինչ չասել։ Երբեմն նրա չափազանց մեծ հակումը սպորտի նկատմամբ նույնիսկ սարսափեցնում է։ Չնայած մյուս կողմից 52 տարեկան փոփտակուին այդքան երիտասարդ տեսք ունի այն շնորհիվ սպորտի։ Իր վերջին մտահղացումներից մեկը ֆիթնես ակումբների ցանցի ստեղծումն էր, այն էլ ողջ աշխարհով մեկ։ Եվ այդ մտահղացման կյանքի կոչումը տեղ ունեցավ Մեքսիկայում։ Հենց այնտեղ բացվեց Մադոննայի բրենդային առաջին ֆիթնես ակումբը։ Շենքը գտնվում է քաղաքի կենտրոնում և չնայած այն պատկանում է էլիտար դասի, բայց այնուամենայնիվ անդամավճարի վրա դա չի ազդում։ Հավելեմ նաև, որ ակումբում հատուկ պարային դասընթացներ անց է կացնում հենց Մադոննան։ Չնայած ինչպես հավաստում են հարցման արդյունքները, ակումբ հաճախողների թվականակը հրապուրվում են ոչ թե նրանով, որ այդ ակումբի տերը Մադոննան է, այլ ուղղակի աշխարհագրական դիրքի առավելությունն է նրանց գրավում։ Ինչևէ, ժամանակն է անդրադառնանք մեր այսօրվա առաջատարներին, ամենից ամենասպորտային աստղերի, երրորդ, երկրորդ և առաջին հորիզոնականները ձեր էկրաններին են։ Ամենից ամենասպորտային աստղերի շքերթի երրորդ հորիզոնականում է Արևիկ Ուդումյանը։ Մանկուց տարբեր սպորտաձևերի եմ հաճախել, չի եղել մի սպորտաձև, որ հենց կոնկրետ ֆիքսվեմ և կենտրոնանամ, բայց վերջին տարիների ընթացքում, բացի արդեն իմ անձնական հետաքրքրությունից և պահանջից, նաև ես ըստ աշխատանքի բերումով էլ սկսեցի կապ ունենալ սպորտի հետ և մասնավորապես թենիսի հետ։ Եվ թենիս հենց ի սկզբանե սկսել եմ ավելի շատ սիրել հասկանալ գործի բերումով, երբ սկսեցի աշխատել թենիսի ֆեդերացիայում։ Ունենք տարբեր սիրողական մրցաշարեր, որոնք հենց Արևիկն էր կազմակերպում, և շատ հաճախ ասում էինք, որ ժամանակն է, որ նա ինքն էլ սկսի զբաղվել, որովհետև այդքան կազմակերպելով, այդքան մարդ ներգրավելով թենիսի մեջ, նա անձամբ պետք է տիրապետեր այդ ամենին։ Թե ինչ աշխատանք է այդ ուղությամբ տարել Արևիկը, մեզանից շատ-շատերը հետևել են Մաչրո հեռուստանախագծի շրջանակներում, որտեղ մեր հայ աստղերը ցուցադրում էին իրենց վարպետությունը մեծ թենիսում։ Սակայն ուրիշի խաղը կազմակերպելը մի բան է, իսկ անձամբ զբաղվելը մեկ այլ բան։ Վերջին ժամանակներում ես ինձ սկսել եմ ավելի լավ նայել, և անկախ ամեն ինչից ժամանակ եմ տրամադրում թենիսին, ժամանակ եմ տրամադրում, որպեսզի անպայման շաբաթվա ընթացքում գնամ մարզասրահ։ Երևի 2-3 ամիս է, որ խաղում ենք, բնականաբար բաց թողումներ լինում են, քանի որ շատ հաճախ քաղաքում չի լինում, բացակայում է, բայց վերջերս բավականին պարտաճանաչ հաճախում է։ Հաճախ դա տենց կյանքի ու մահվան հարց է լինում, որովհետև անհնար է լինում այդ 1-2 ժամը գտնել։ Եվ կա մի շատ կարևոր փաստ, որը մեր պարապմունքը ավելի հաճելի է զարկում, այսինքն ես սպասում եմ Արևիկի հետ պարապմունքին, դա այն փաստն է, որ ամեն պարապմունքին նա ինձ շոկոլադ է բերում։ Արևիկն անկեղծանում է և ասում, որ որքան էլ հոգնած է լինում, բավական է գա թենիսի կորտ։ Ընդհանուր մթնոլորտից ոգեշնչվելով նա միանգամից կլանվում է խաղով։ Պարզապես մտնելով այս տարածք վարակվում ես թենիսով, սպորտով և վայելում ես ամեն վայելքեն, այսքան թենիսը մարզվում ես, բայց չես էլ զգում մարզվել, քանի որ վայելում ես, վայելքն է առաջի տեղում։ Իհարկե տվյալներ ունի և հատկապես վերջին ժամանակները տարբերություն է զգացվում մարզասրահից հետո հաճախումները, այսինքն ֆիզիկապես ավելի է ուժեղացել և գնդակի զգացողությունը, ճարպկությունը, ամեն ինչը նրա մոտ կա, որը շատ կարևոր է թենիսի համար։ Շատ կարևոր է ինձ համար մարզասրահ հաճախելը, և շատ կարևոր է պրոֆեսիոնալների հետ այնտեղ լինելը, այսինքն երբ որ կան մարզիչներ, անհատական մարզիչներ։ Ասեմ, որ մարզասրահում բավականին մեծ տենդենց է նկատվել, պարապելով մեծ տենդենց է նկատվել նրա մոտ, ինչպես դիտվել է որոշակի առումով ճարպի այրում, այնպես էլ դիտվել է մկանային մասայի, այսինքն արտաքին տեսքի բավականին դրական տենդենցը։ Ասեմ ավելին, որ Արևիկ Ուդումյանի մոտ որոշակի առումով տեղի է ունեցել Իրանի կեցվածքի շտկում և բավականին մեծ ինքնազգացողության բարձրացում։
Երկիչ եւ շոումեն Գրիշ Աղախանյանը նույնպես հայտնվել է մեր ամենից ամենասպորտային աստղերի տասնյակում եւ զբաղեցնում է երկրորդ հորիզոնականը։ Սկսեցի բժշկական ինստիտուտում այդ ժամանակահատվածից լոգի մաման սկսեց տանել։ Ու 3 տարի լոգ եմ գնացել։ Հետո մեծ ընդմիջում եղավ Լոս Անջելես 2000 թվականից եւ գծեթե 2004-5-ից սկսեցի արդեն գնալ ֆիթնես։ Այս 6 տարի շարունակ համարյա շաբաթը 3-4 անգամ գնում եմ։ Բնակվելով արտասահմանում Գրիշան որթեգրել է այնտեղի առողջ ապրելակերպի ոսկե կանոններից մեկը։ Այն է, տղամարդու համար կլորիկ փոր ունենալն ամոթ է, այլ ոչ թե պատվաբեր։ Մնակ վերջես Ամերիկան մի հատ եկա գնացել, մոտ մի 50 տարեկան մարդիկ են եւ ես եկա մի հատ փորով ընկեր ունեմ, այտենց շատ յոթ, այսինքն իրանք արդեն թարս են նայում, այսինքն այդ իբրիլիշն է արդեն, այդ ցինուն չի։ Մեր մոտ թելը նորմալ է, հələ եղել այն դեպքը ասել ինչ ա Գրիշա ջան, նի արես, բա այդ տղամարդը պետք է Շուրջ 6 տարի է, ինչ Գրիշ Աղախանյանը կանոնավոր հաճախում է ֆիթնես ակումբ, ինչի արդյունքում գտնվում է փայլուն ֆիզիկական վիճակում։ Օրինակ հիմա հացը համարյա չեմ օգտագործում, շատ քիչ, հա, մակարոնի, այսինքն ընդհանրապես ասեմ, որ ուտող խմող անձնավորություն եմ, բայց դա այսինքն մեկ-մեկ լինում է, բայց ընդհանուր առմամբ փորձում եմ հետևել։ Գերկուլես, գրեչկա, այսպիսի բաներ բավականին հաճախ, չնայած եթե պետք լինի խորովածները կարելի, բայց իհարկե ոչ ամեն օր կամ եւ այլն։ Իմ դեպքում նույնիսկ ասեմ, տրամադրությունս մի անգամից բարձանում է, այսինքն եթե ես գոլ ինչ որ վարժություններ չանեմ, տրամներ տոնուսնել եւ ինչ որ այտենց ինչ որ անհավես վիճակ ավորն էլ է այտենց անցնում։ Բայց եթե ինչ-որ ֆորմայի մեջ ես հավեսով գոնը մի քիչ ինչ-որ բան պարապեցի, լողացար դուրս եկար, արդեն ոնց որ ամեն ինչ են գնում ատեղ։ Կարո սպորտով է չզբաղվի, բայց իր ճիշտ բավարարքով իր մեջ ինքան էներգետիկա կա, ինքան ուժ կա, որ ասենք դու ստանում ես եւ ասենք դա ինչի արդյունք է, որ դա հոգնած չի, որը շատ կարեւոր է։ Եվ շատ կուզեի, որ մեր բոլոր արտիստներին, հա, ասել, որ պետք չէ հոգնած դեմքով, ինչ որ մեջքը կուծուռ, ասենք, ես շեշտեցի, որ շատ կարևոր է հասանք կան։ Գրիշ այդ խնդրը չունի, ես գիտեմ, որ նա Ամերիկայում, ասենք, հաճախում է, ասենք, մարզակում։ Հաստատ մոդայի համար չի հաճախում, որովհետև նա նրա, ասենք, ակտիվ լինելու կյանքից, ուրեմն դա երևում է, որովհետև ցավոք սրտին կան ֆիթնես կլաբներ, հա, ակումբներ, որ մարդիկ հաճախում են մոդայի համար։ Տեսնեն ով այլ հաճախում, բայց պետք է ուրեմն ֆիթնես ակումբների իրականությունն էլ լինի նրանում, որ այդտեղ մարդիկ հաճախեն իրենց սպորտային կեցվածք ուրեմն ձգելու, մաքրելու համար։ Ողջունել է իհարկե, երբ աստղերն իրենց հաստատուն խոսքն են ասում ֆիթնեսի ասպարեզում։ Եվ ոչ միայն Մադոննային կարելի առանձնացնել այդ առումով։ Շատ ավելի վաղ top model Cindy Crawford-ը մշակեց վարժությունների մի ամբողջ համալիր, որը այսօրվա դրությամբ համարվում է ամենալավագույն եւ ամենաարդյունավետներից մեկը։ Վստահ եմ, որ դեզանից շատերը Cindy Crawford-ի հետ միասին տանը հետևելով հեռուստաէկրանից նրա խորհուրդներին եւ ցուցումներին կատարել են այն վարժությունները եւ փորձել հասկանալ, թե որ վարժությունը ինչի համար է նախատեսված եւ իհարկե ասել որոշակի արդյունքների։ Այնպես որ եթե այսօր դուք ունեք նման խնդիր, ապա Cindy Crawford-ը խորհուրդ է տալիս գնել իր իսկ մեկնաբանությամբ DVD-ները եւ տան պայմաններում կատարել այդ վարժությունների համալիրը։ Եվ վստահ եղեք, Cindy Crawford-ն է հավաստիացնում, որ արդյունքը ակնհայտ է լինելու։ Դե ի՞նչ ժամանակն է ներկայացնել մեր այսօրվա առաջատարին, ամենից ամենասպորտային աստղ, որը ձեր SMS-ի քվարկության արդյունքում հայտնվեց առաջին պատվավոր հորիզոնականում։ Դիտում ենք հենց այս պահին։ Ամենից ամենասպորտային աստղերի տասնյակի առաջին հորիզոնականում հայտնվեց Ավո Խալատյանը։ Փաստենք, որ Ավոն եւ սպորտը անբաժանելի են դեռ մանկության տարիներից։ Ավելին, նա այս ասպարեզում ունեցել է նաեւ հաջողություններ։ Միշտ սիրել եմ սպորտը, գնացել եմ տարբեր սպորտաձևեր, սկսած լողից, որը երկար տարիներ գնացի, լողի մոտ 7-8 տարի ունեցա երիտասարդական, ինչպես ասում են, յունուշսկի ռազրեդ ունեցա։ Այդպես գավաթուն են տանը առաջին տեղ զբաղեցրեցի մրցումների ընթացքում։ Լավ լողում էի, հետո զուգահեռ դրան գնում էի կիկբոքսինգի։ Ավոն շատ ակտիվ երեխա էր, հետևաբար սպորտով զբաղվելը նրա համար դարձել էր ուղակի թթվածնի նման անհրաժեշտ։
90-ականները կհիշեն բոլորը, որ բակի տղաներով, բակի ընկերներով գնում ենք բոքսի կամ կիկբոքսի կամ կարատեի, այդպես մոդաներ կային, գնում էին։ Ու ես ընկա այդ ալիքի տակ, այդպես բակի տղաներով գնում ենք, մի երկուսը մնացին, շարունակեցին, մեկը Եվրոպայի չեմպիոն դարձավ, մեկը հինը։ Ու ներ քթից ծառությունը դրա հիշատակն է այդ կիկբոքսինգի։ Եվ այնուամենայնիվ բոլոր սպորտաձևերի ծավոն նախընտրեց ֆուտբոլը, որով շարունակում է զբաղվել նաև այսօր։ Չկա երևի այնպիսի մի շաբաթ, որ ընկերներով չգնանք ֆուտբոլ խաղալու։ Ավոյին իսկապես կարելի է համարել ֆուտբոլի մեծ սիրահար։ Անգամ տանը այս պարագայում արդեն համակարգ չով, նա ֆուտբոլ է խաղում։ Ի դեպ, այս սպորտաձևի նկատմամբ Սերենա սերմանում է նաև իր որդու Հենրիի մեջ։ Այս ամենին հավելենք Ավոյի ևս մեկ սպորտային նախասիրություն։ Ամեն երեկո քշում եմ հեծանիվ, որը նույնպես շատ առողջարար է, շատ պետք է մարդուն։ Հանավանդ այս օր այդ մստակյաց կյանքում ամբողջ օրը կոմպյուտերի առաջ ես կամ չգիտեմ որտեղ չես շարժվում ընդհանրապես։ Ինչ խոսք, Ավո Խալաթյանին սպորտային լինելն օգնում է նաև բեմում։ Բեմում թե շնչառությունը, թե շարժումը, ամեն ինչ ինձ օգնում է սպորտը, որպեսզի բեմում կարողանամ ճիշտ շնչել, շատ ջուր չդառնալ, գտնել, այսինքն տանջվել։ Սպորտը ահագին, սպորտը մեծ ազդեցություն ունի իսկապես բեմականի կյանքում։ Իսկ ինչ խորհուրդ կարող է տալ ամենից ամենասպորտային աստղ Ավո Խալաթյանը հեռուստադիտողներին։ Խորհուրդ եմ տալիս բոլորին, ովքեր որ երբևիցե չեն զբաղվել սպորտով, անպայման հետևեն իրենց առողջությանը, մարմնին և վերջիվերջո տեսքին։ Շատ ակտիվ մարդ է, գիտեմ, որ շատ սիրում է ֆուտբոլ և ակտիվ, ուրեմն մասնակցում է ֆուտբոլային խաղերին, հա, հավաքվում են, խաղում են։ Եվ ինչու՞ չէ, բեմում նաև նրա կատարած աշխատանքը, ովքեր որ չեն տեսել, խորհուրդ կտամ, ովքեր որ տեսել են, կհամաձայնեն իմ հետ։ Ուղղակի բեմում հոգնած մարդ չի կարող խաղալ այնպես, որպեսզի տպավորություն թողի։ Իսկ Ավոն նաև իր բեմային խաղով, իր այդ ճկուն շարժումներով, իր մկանային ճիշտ աշխատանքով խոսում է նրա մասին, որ նա սպորտային մարդ է։ Ժամանակն է անդրադառնանք այս շաբաթվա ամենից ամենաշարգված աստղային բամբասանքներին։ Ինչեր ասես, որ չես լսում աստղերի մասին, երբ ծանոթանում ես այն հաղորդագրություններին, որոնք դուք ուղարկում եք ամենից ամենաշնիկ mail@etm էլեկտրոնային փոստին։ Ես ուղղակի ցնցված եմ լինում յուրաքանչյուր անգամ, երբ ընթերցում եմ այդ բամբասանքները, չնայած մյուս կողմից ասում են չկա ծուխ առանց կրակի։ Շարունակեք ուղարկել ձեր հետաքրքիր բամբասանքները աստղերի վերաբերյալ, և մենք կփորձենք մոտակա եթերների ընթացքում բացահայտել նրանց ճշմարտացությունը։ Այս պահին լսում ենք այս շաբաթվա ամենից ամենաշարգված աստղային բամբասանքների ճշմարտացության բացահայտումը։